հանունոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն Սիրելիներ ես էլ մեկը լինելով ձեզանից եւ ձեզանից առավել մեղքեր ունենալով հանդերձ Աստծո եւ եկեղեցու տված իշխանությամբ Օծությամբ հոբիվ եմ կարգվել ձեզ։ Եվ ինչպես որ Եզեկել մարգարեն է ասում, մարդու որդի, եթե դեդ եմ կարգում քեզ իմ ժողովրդի վրա, եթե տեսնես, որ սուրը գալիս է, և կորուստի պիտի մատնի իմ ժողովրդին, և դու չազդարարես, Եվ սուրը կա եւ նրանց տանի։ Նրանց արյան վրեժը ես քեզանից եմ պահանջելու։ Եվ ուրեմն այս մի քանի շաբաթների ընթացքում կամ ամսվա ընթացքում մեր եկեղեցին մեր ներսից ցնցված եմ տեսնում ես։ Եկեղեցին ցնցվել է, երբ որ դրսի ալիքներն է, որ խփել են եկեղեցուն և շարժել են մեր եկեղեցու նավը։ Բայց պիտի իմանանք, որ այս իրավիճակը տեստելով ես գոնե ձեր համար չեմ կարող չխոսել, որ դուրս չմնաք միաբանությունից, Եվ կորուստ չունենաք դուք, մենք չկորցնենք ձեզ։ Այսօրվա ավետարանը այսպիսի մի բան է ասում, ասում է զգույշ եղեք, չարամարեք այս փոքրիկներից որևէ մեկին։ Եվ հետո ասում է, որ մարդու որդին եկել է, որպեսի կորսվածին փրկի և ոչ թե կորուստի մատնի։ Հիսուս եկել է, որ բոլոր նրանք, որ կորսված են, փրկի և ոչ թե կորուստի մատնի։ Այս զգուշացման խոսքերը չարամարելու, Հիսուս ասում է գայթակղությունների մասին խոսելուց հետո։ Ասում է, որ անհնար է, որ գայթակղությունը չգա։ Ուրեմն, աշխարում շատ բաներ կան, որ գայթակղություն են։ Դե աշխարի մեջ եղած բաները, որ կարող են մեր անձնական կորուստի համար գայթակղություն լինել։ Եվ թե նաև մեր առարկները գայթակղություն կարող են բերել նույնիսկ մեր ընտանիքի անդամները մեզ։ Մեր եկեղեցու հոգևոր հովիվներն էլ կարող են բերել։ Ձեզանից որևէ մեկն է կարող է գայթակղություն բերել։ Ասում է, անհնարին է Հիսուս, որ գայթակղությունը չգա։ Եվ հարգ է ասում է, որ դա գա, պետք է, որ դա գա։ Բայց վայ այն մարդուն, որի միջոցով այն կգա։ Առագած գիրքը այսպիսի մի խոսք ունի, որ Ուրեմն 14-րդ գլխի 12 համարն է։ Ասում է ճանապարհներ կան, որ մարդկանց թվում է ուղիղ, բայց դրանց վերջավորությունը դժոխքի հատակն է գնում։ Սատանան մեզ որսում է, գիտեք ինչպես։ Որովհետև մենք պաշտպանված չենք։ Մենք շատ հաճախ նույնիսկ հոգևոր հարցերին, որ մեզ տրվում է, փորձում ենք պատասխանել մեր իմաստությամբ, ճամարդակել։ Շատ հաճախ, չգիտեմ, մեր լսածը աստվածաշնչի տեղը դնել և փորձել մարդկանց այդ հոգևոր հարցերին պատասխանել ամեն ինչով բացի աստվածաշնչից։ Բացի Աստծո խոսքից,
Եվ դրա պատճառով էլ մենք շատ աջակ դառնում ենք քրիստոնյաներ, որ նույնիսկ Աստվածաշնչից երբ որ մեջ բերումներ են անում, իբր թե Աստծո ուզածը բացադրելու համար, այդ մեջ բերումներն էլ անում ենք մեր ուզած ձևով, մեր ուզած բառերով, որպեսի հարմար լինի մեր բացադրությունը մեզ. Ուրեմն Աստվածաշնչին պիտի դառնանք, եթե ուզում ենք հասկանանք, թե մենք իբրև քրիստոնյա ինչպես պիտի վարվենք այս եկած փորձության մեջ, օրինակ, որ մեր եկեղեցու գլխին է։ Մարդը ինքը ընդհանրապես ֆիզիկական և հոգևոր էակ է, և այստեղ փոքրիկի մասին է խոսում, ուրեմն ասեմ, որ մարմինը ինքը կարող է միջին տարիքի լինի, փոքր լինի և մեծ, բայց հոգունը մարմնի հետ կապ չունի, մեկի հոգին, մարմնի մեծությունից կապ չունի այդ հոգին, որևէ մեկի հոգին մեծ կամ փոքր է լինում իր գործերից, իր արարքներից, իր տված պտուղներից։ Սովորաբար այս հատվածը եկեղեցվո ուսուցիչները, երբ որ մեկնում են վարդապետները, մանուկների մասին են խոսում, բայց շատ եկեղեցվո հայրերը ասում են, որ այս հատվածը, որ ասում է, հանգարց չհարամարեք այս փոքրերից մեկին, սա ոչ թե փոքրերի մասին է խոսում, ֆիզիկական իմաստով, մանուկների մասին է խոսում, դա չի ասում այս մանուկներից, ասում է այս փոքրիկներից, այլ նրանց մասին, ովքեր որ հոգու իրենց գործունեության մեջ փոքր են, և որոշ հավատացյալներ կարող են մտածել, որ իրենք մեծ են, որովհետև պաք են պահում, ծոմ են պահում, հայրերին են կարդում, կանոնագիրք Հայոցը գիտեն, և սկսում են արհամարել ոմանց, որոնք կամ չեն հասել այդ աստիճանին, որ իրենք էլ ծոմ պահեն, պակ պահեն և այլն, բայց ճանապարհի վրա են, և կամ էլ այս անում են, որովհետև ընկնում են հոգևոր հմայքի մեջ, այսինքն մեր մեղաների շարքում մի այսպիսի բան կա, հաճ և հայակ խոդորելով, խոդորվել է երկու ձև ունի, աճ և ձախ, հայակ, այսինքն մեկը ճանապարից կարող է շեղվել կամ աճ կամ ձախ, ձախ շեղվելը դա երբ որ մարդը Աստծո խոսքը թողում է և մարմնի ցանկությունների, մեղքերի հետևից է ընկնում, և հոգին թողած միայն մարմնի հաճույքների մասին է մտածում, մարմնապես է ապրում, իսկ աճ խոտորվելը դանայի, երբ որ որևէ մեկը այնքան է սրբությունը, այնքան ծայրաստիճան է իր մեջ սկսում ընկալել, որ սերը մոռանում է, և միայն օրենքով է ապրում, սա կարելի է, սա չի կարելի, չկա մեջտեղում ոչ մի բան, կա սև և սպիտակ, վերջ, և միայն օրենքով ապրելով սերը մոռանում է, ողորմածությունը մոռանում է, եթե Աստված այդպես վարվեր մեզ հետ, միայն օրենքը լիներ, մեզանից ոչ մեկը չէր պրկվի, Աստված մեզ կդատապարտեր, և այդ դատաստանը արժանի ենք մենք այդ դատաստանին, բայց Աստված այդպես չի, Աստված երկայնամտությամբ նայում է մեզ, Աստված աբաշխարելու հնարավորություն է տվել մեզ, Աստված սպասում է, որ մենք աբաշխարենք, ոչ թե միանգամից
վերցնում ու դադում է մեզ։ Սատանան նույնիսկ համարձակվեց Քրիստոսին փորձել Աստծո խոսքով, որ ճշմարտություն էր, չէ՞։ Եվ այդ ճշմարտությունը բերեց, Հիսուսի առաջ դրեց եւ ասաց, «Ահա գրված է, տես, այսպես արա»։ Վերևից գցի հրեշտակները քեզ կբռնեն։ Ոտքդ քարինչի դիպչի, գրված է այդպես։ Ուրեմն մենք շատ հաճախ այսօր, ես երկար ժամանակ ես ամիսների ընթացքում լսելով մեր ընտանիքի եկեղեցու երկու կողմերին, երկու կողմեր չեմ ուզում ասեմ, որտեղ մենք նույն ընտանիքն ենք, մեր հավատացյալ եղբայրներն ու քույրերն են, թե նրանք, որ այսօր ցնցում են եկեղեցին, եւ թե նրանք, ովքեր որ օրինակ համենայն հայոց հայրապետը, ինձ համար միանշանակ է, ում կողմից պիտի ես լինեմ, արդարության կողմից պիտի լինեմ, ինձ համար միանշանակ է, որ ես, որ ամեն իրակի այստեղ ասում եմ, եւ մի քիչ առաջ էլ ասեցի, Գարեգին երկրորդ կաթողիկոսին երկայն ավուր ուղիղ վարդապետությամբ ինչ շնորհիր, աղոթք եմ անում կաթողիկոսի համար, ձեզ համար է պիտի հստակ լինի, ա եկեղեցու առաջնորդի համար դուք չպիտի աղոթեք, ենթադրենք դիցուկ մեղքի մեջ է, ամեն մարդ կարող է մեղքի մեջ լինել, միթե Հիսուսի խոսքերը չեք հիշում, ով որ արդար է քարը առաջինին կտող նետի, նետեցի, գցեցին քարերը, գնացին, որտեղ ոչ մեկը արդար չկա մեր մեջ, շատ լավ, այդ արդարը չկա, ուրեմն մենք երբեմն կարող ենք բաներ անել, որ թվացյալ թե օգուտ կարող է բերել, բայց կարող է օգուտ չբերել, դրա ինչպես որ առագած գիրքը, նոր կարդացի գրքից այդ համարը, ճանապարհը ուղիղ է թվում, բայց վերջում կորուստ է, թվում է միայն ուղիղ, ինչու, ինչու, ասեք ինձ, ասում է, որ այդ տկարացած փոքրիկ համարողները, որ դուք փոքր եք համարում, իրենց հրեշտակները ամեն օր տիրոջը տեսնում են, տիրոջ առջև են գնում, Աստծո դատաստանի իրավունքը երբեմն մենք քրիստոնյաներս վերցնում ենք մեր ձեռքը, առաքյալն ասում է, դու ով ես, որ Աստծո ծառային ես դատում, ընկած է թե կանգուն, Աստված է, որ պիտի անի այդ դատաստանը, որտեվ մենք, երբ որ ընկնում ենք այս դատապարտության եւ անմիաբանության մեջ, մենք մեզ կորուստ ենք տալիս, մեր հոգին ենք կորցնում առաջին հերթին, եւ սա ես չեմ ասում միայն հավատացյալ ժողովրդի համար, ասում եմ նաեւ մեզ համար, հոգեբանականներիս համար, ուզում եմ տեսնենք, թե Փողոս առաքյալը մեզ Սուրբ գիրքը մեզ ինչ է սովորեցնում, եւ թե այսպիսի վիճակ է քրիստոնյան ոնց պիտի վարվի, ձեզ մի բան ասեմ, եթե որևէ մեկս ավետարանի Սուրբ գրքի զորությունը մեր մեջ չունի, եւ եթե այդ զորությունը իմ կյանքի մեջ, ամեն մեկը ձեզ համար համարեք, եւ ինչ որ ասում եմ ձեզ համար վերցրեք, եթե ավետարանի զորությունը իմ կյանքի մեջ չկա, ապա իմ գործողությունները կարող են լինել կամ իմ անձից, կամ սատանայից, կամ ուրիշ ուժերից, այն ինչ որ ես կանեմ իմ կյանքի մեջ, ուրեմն նայենք, թե նոր կտակարանը ինչ է ասում մեզ սրա մասին, այսօր ինչ ենք անում, ընկել ենք մեր եկեղեցվո առաջնորդին, ամենայն հայոց կաթողիկոսին դադելու մեջ, պահանջում ենք հրաժարականը իր, առանց, լավ, անձի խնդիր է, բայց տեսեք, թե ինչ է ասում, այդ անձը ինչ է, հեթանոս է,
Աստծո Սուրբ Հոգին թողեց, որ Հեթանոսը բազմի եկեղեցու գահին։ Անհավատ է, որ արդեն այդ ծայրահեղությանն են գնացել եւ շատեր ասում են, անհավատ է, հավատ չունես, ես չեմ հավատում։ Դու շատ բան ես անում, հավատում ես կամ չես հավատում։ Հիմա լսեք, Պողոս Առաքյալը ասում է, ձեզանից մեկը, եթե խնդիր ունենա իր ընկերոջ հետ, կհամարձակվի դիմել անիրավների դատաստանին և ոչ թե սրբերի, թե չգիտեք, որ սրբերն են դատելու աշխարը, և եթե ձեր միջոցով է դատվում աշխարը, ապա արժանի չեք չնչին հարցերի մեջ դատեր անելու։ Եթե հասարակ խնդիրների համար վեճեր եք ունենում, դրանց եք դատավորներին կարգում, որոնց եկեղեցին կարևորություն չի տալիս, ասում եմ ձեզ ամոթի համար, ձեր մեջ այնքան իմաստուն մեկը չկա, որ կարողանա արդար դատ անել իր եղբայրների միջև։ Այնինչ եղբայր եղբոր դեմ դատ է բացում, այն էլ անհավատների առջև։ Արդ ձեզ համար ամեն առումով արդեն իսկ նախատինք է, որ միմյանց դեմ դատեր ունեք։ Ամոթ մեզ։ Ես անընդհատ հետևում եմ ինտերնետի մեջ, Facebook-ում եւ այլ տեղեր, այն խայտառակությունը, ինչ որ այսօր կա, եթե մեկը մտել է, շփվում է, կտեսնի։ Մենք երել ենք եւ Աստծո օծյալին քահանային դատում ենք։ Դուք պատկերացնում եք, եթե կաթողիկոսին դատում ենք, պարզ քահանաներին ինչքան պիտի դատենք։ Ոչ մի եկեղեցի իր առաջնորդին չի դատում, շատեր թողուն գնում են այդ եկեղեցուց։ Չեմ ասում, որ պիտի թողեն գնան, էդի չեմ ասում։ Բոլոր նրանք, ովքեր այսօր այդ խնդիրները բարձրացնում են, էլի մեր զավակներն են։ Էլի ուզում ենք, որ իրենք մնան եկեղեցու մեջ, իրենց օգտակարությունը բերեն, եթե արդարություն ունեն, այդ արդարությունը եկեղեցու մեջ բարձրացնեն։ Եթե ուզում են ծաղկած լինի եկեղեցին, աշխատեն այդ եկեղեցու ծաղկեցման համար։ Բայց մենք ում առջև ենք այսօր դրե մեր դատաստանը, Facebook-յան անհավատների, հեթանոսների, որոնք շատ հաճախ սկի իրենց պրոֆիլերի մեջ իրենց դեմքերը չկա, անուն ազգանունով ուղղակի հանդես են գալիս կամ ինչ-որ նկարով և հայհոյանքներ են աչու ձախ տեղում մեր հայրապետի, հետո իրենց պաշտպանող քահանաների, քահանան ինչ պիտի անի, եթե ձեր հորը բան ասեին, հավատացյալն էլ այդպես պիտի մտածի, եթե ձեր հորը բան ասեին, ձեր հայրը ճիշտ լիներ, սխալ լիներ, ձեր ասածը արդար լիներ, եթե պախարագեին, եթե աջ ու ձախ ոտնատակ անեին իր պատիվը, ինչ պիտի անեք դուք, պիտի կանգնեք, նայեք, ասեք Աստված օրհնի ձեզ, կանեք այդպես։ Ուրեմն, ում առաջ ենք դերը դատաստան, ամբողջ աշխարհի խայտառակ եղանք, դրանով ենք եկեղեցի պայծառացնելու։ Ինչքան մարդիկ գայթակղվեցին այս շրջանում, այսպես կամ այնպես, երբ որ նույնիսկ կողնորոշված չեն կամ իրենց համար մեկ էր, ասում են, չեք, ես այ եկեղեցի։ Եթե այս է քրիստոնեությունը, ես կապ չունեմ քրիստոնեության հետ, ես չեմ ուզում այդպեսին լինել։ Ուրեմն խնդիրը, որ ես խոսում եմ, կամ քահանաները խոսում են, կամ պաշտպանում են եկեղեցու կարգ ու կանոնը, դրած օրենք նրա մեջ չէ, անադի մեջ չէ։ Աստված, եթե կամենա, վաղը մյուս օրը ուրիշ հայրապետ կունենանք։ Բարի կամեցել է, որ Գարեգին երկրորդը մեր հայրապետը լինի։
Աստված չէր կարող մեջտեղից անել, բայց մենք Աստծո դադաստանը վերցրել ենք մեր ձեռքը։ Հիշում եք որոմների առագը, ասում եմ մեկը ծորեն ցանեց, հետո որոմ ծլեց այդ ծորենի հետ, եկան ասեցին տեր, որոմ կա, քաղենք, ասեց չէ, սպասեք, գուցե որոմը քաղելուց ազնիվ հասկին էլ վնաստակ, թող մնա, թող աջեն, դադաստանի օրը, վերջի օրը, հնցքի օրը, կքաղենք, հետո կբաժանենք այդ ամեն ինչը, և որոմը կայրենք կրակում, իսկ ծորենը շտեմարաններում կդնենք, վերջում, ուրեմն, դիցուկ, որոմ ենք մենք, որոմ է ցանվել, մտածել եք դրա շուրջ, որ կարող եք ազնիվ սերմել քանդել։ Աստվածաշունչ կարդացել եք, տեսեք, հին կտագարանի մեջ Սավուղը մեղ գործեց Աստծո առաջ, որ Իսրայելի առաջին թագավորն էր և օծված էր, մեղ գործեց։ Եվ ասում են, որ Աստված Աստծո հոգին իրենից վերցրեց, օջալ էր, հոգին իրենից վերցրեց, և ասում են, մի դև եկավ և իրեն նեղում էր, և մարգարեն այդ ժամանակ իր փոխարեն թագավոր օձեց Դավիթ թագավորին։ Սավուղը սկսեց ընկնել Դավիթի հետևից, որտև գիտեր այդ մասին, որ այդպիսի բանա տեղի ունեցել, հալածում էր, Դավիթն է փախնում էր, և մի օր, երբ որ Սավուղը այրի մեջ քնած էր, Դավիթը գալիս է այդ այրը, իր սուրը հանում է, շորից մի կդոր կդրում է և գնում է, դուրս է գալիս։ Եվ երբ որ Սավուղը արթնանում է, տեսնում է, որ Դավիթը այնտեղ է, և ցույց է տալիս, որ ինքը իր գլխի վերև էր և կարող էր սպանել, բայց չսպանեց։ Եվ իրեն երբ որ հարցնում են ինչու, ասում է, Աստծո օձյալի վրա ես ձեռք պիտի բարձրացնեմ, ասում եմ, տեսեք, Աստվածաշունչն ասում է, Աստծո հոգին վրայից վերցրեց, բայց ինքը օձյալ է, և ուրեմն հետո եկան օրեր անցավ և սպանվեց Սավուղը պատերազմի մեջ, ասում է Աստվածաշնչի մի գիրքը, որ ինքը իրեն քցեց թրի վրա և սպանվեց, ոմանք է ասում է, որ զինվորներ կային սպանեցին իրենց, արդեն այդ անտանելի վիճակի մեջ էր, և ինչ տեղի ունեցավ, եկան երկու հոգի և Դավիթին ասեցին, ավետիս քեզ Սավուղին սպանեցինք, մենք ենք սպանել, և Դավիթը ասում է, վերցրեց և քարադեց էս երկուսին, ասեց սպանեք իրենց, որովհետև իրենք Աստծո օձյալի վրա ձեռք են բարձրացրել։ Ով ասեց ես իրավունք տվել այդպիսի բան անել։ Ուրեմն, այդպես չպիտի վարվենք, քրիստոնյան աղոթող պիտի լինի, խնդիրը բարձրացնող պիտի լինի, եթե կա, բայց այնպես պիտի չանի, որ վնասի եկեղեցուն։ Ասեք ինձ, եթե բաժանում պիտի առաջանա եկեղեցու մեջ, և մի խումբ մարդիկ օրինակի համար, որոնք պիտի մնան անդրդվելի և բաժանեն եկեղեցին երկու խմբի, հերձեն եկեղեցին, հերձված առաջացնեն, դա օգուտ է եկեղեցուն, թե վնաս, վնաս։ Եթե մենք կորցնենք մեր զավակներին,
որոնց մասին պիտի մտածենք, որոնց պիտի հաղորդություն տանք։ Դա օգուտ է եկեղեցուն, թե վնաս։ Ինչով օգտվեց եկեղեցին։ Մենք պետք է աղոթենք, որ Աստված ճշմարտությունը բարձրացնի, բայց նաև այդ ճշմարտությունը բարձրացնելու, մտածելու ճանապարհին չպիտի վնասենք մեր կողքիններին, առավել ևս եկեղեցուն։ Ոչ ոք մեզ չի ների դրա համար։ Դադաստանները մենք մեր մեջ պիտի անենք, եւ ոչ թե ուրիշների աչքերի առջև։ Ես ցավ եմ ապրում, որ որևէ մեկը, որ մի բան ասում է հոգևորականներից այն կողմից, մեկը ասում է հայուրանքները, ասում հայուրանքների մասին ավելի սարսափելի է։ Եվ հետո այդ քահանան ինչ անի, պատասխանի թե չպատասխանի, ինչ վիճակի մեջ դրեցինք մեր հոգևորականներին։ Ուրեմն Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ ամեն իշխանություն ի վերուստ է։ Մեկս մյուսին սիրելու մասին ենք ասում, բայց այնպես ենք անում, որ խախտվի այդ սերը եկեղեցու մեջ։ Ես չեմ դադապարտում ոչ մեկին, ոչ մեկին չեմ դադապարտում, բայց ուզում եմ, որ իմանանք, որ եթե նույնիսկ մեր հայրը սխալ է, պիտի իր կողքին լինենք։ Եվ ուզում եմ իմանանք, որ դուք հավատում եք, որ Աստված կարող է աբաշխարության տանել մարդուն և ներել մարդուն, բայց ինչի մենք չենք ներում իրենց։ Հայրապետն էսպես է, ինչի չեք ներում հայրապետին։ Ուրեմն եթե Աստված ներում է մեզ, մենք ինչի չենք ուզում քրիստոնյա մեր եղբորը ներենք, ասում ենք ոչ, դու պիտի կդրվես, ժամն է եկել, Դադաստանը մենք ենք անում։ Չգիտեմ, ուզում եմ, որ սա իբրև քահանա, եթե ուզում եք համարեք եղբայր, ինչպես ուզում եք, սա ես չեմ ասում որևէ մեկին դադապարտելով, ուզում եմ, որ այսպես չլինի եկեղեցու մեջ։ Սատանան խաղ է խաղում, հավատացեք, խաղ է խաղում։ Երբեմն ծայրահեղ սրբության բան տալով, եկեղեցին մենք պիտի փրկենք, անապատական հայրերից մեկն ասում է, փրկվիր ինքդ և քեզ հետ հազարավորների կփրկես։ Մենք չենք փրկվում, բայց ուզում ենք փրկենք եկեղեցին։ Մենք Աստծո հոսքի համաձայն չենք ապրում, հասկացեք, որ այսօրն ենք ասել։ Դադաստանները անհավատների առաջ ենք անում, մեր եկեղեցու խնդիրները դրել ենք անհավատների առաջ։ Չգիտեմ, փնտրում ենք ինչ-որ մեկը, որ պետք է գա մեր հարցերը լուծի, չի լինի այդպես։ Վանականի պատմությունը շաբաթ կարդացի, ասում է Տայիսի է անունը, ասում է, որ ես Տայիսի մոտը մի տղա է գալիս, ինքը նստած նամակներն է նայում, որտեղ ինքը, գիտեք, տես վանքերի մեջ կան շատ սուրբ մարդիկ, որոնց նամակ են գրում ուղափառ աշխարհի մեջ և պատասխաններ են ստանում իրենց խնդիրների, և ասում է, երբ որ այդ ինձ ուղարկված նամակներն էի նայում, գալիս է մի երիտասարդ և մտածում է, թե արդյոք եկեղեցու մեջ ինչու է այս անհաշտությունները և այլն, գալիս է մի երիտասարդ և ասում է, դուրը թագեց, երկաթե, բացեցի, ասեցի, ում ես ուզում, ասեց, Թայսին եմ սպասում, ուզում եմ օրհնություն առնեմ։ Ումից, ասեց այս մարդ, ասում, ումից պիտի օրհնություն առնես, Թայսից, գնաց սիգարետ առնելու նոր մի քիչ առաջ։ Ով, ասում է, ինչ օրհնենք դրել, երևի ինչ-որ մեկը կա, շատ չի կարում առանց սիգարետի ապրել, գնացել է առնելու, այս երիտասարդն է ասում։ Ասում է, չէ, ասում է, հարբեցող մարդ է Թայիսին քո ասած, եկել է իրենից օրհնություն առնելու, հեսա իրիկունը գնաց սիգարետը, պիտի ծխի, հարբածել պիտի գա, ամեն գիշեր գալիս է այստեղ, վայ, ասեց մեզ, ես երիտասարդը,
Ես ինչ օրն ենք հասցրել է Սուրբ Մարդուն, որ մեր պատճառով հարբեցողության մեջ է ընկրել, որ մեր այս բաները չտեսնի, չզգա։ Չէ, ասացի, գնա, ես քեզ կասեմ առավոտը, երբ որ եկավ կամ գիշերը, քեզ կօրնի։ Չէ, ասացի, ես կմնամ, ինչեւ որ լուծումն առնեմ։ Եվ այս անձը ասում է, ծաղիկը ծաղիկ է, բայց նույն ծաղիկից մեղուն մեղր է հանում, իսկ օձը թույն։ Եվ ես հասկացա, որ ինչ աչքով նայում ես դիմացինին, այդպիսին էլ տեսնում ես դիմացինին։ Եվ պատահական չի ասում, ինչ դադաստանով որ դադեք, այդ դադաստանով էլ պիտի դադրեք։ Ինչ չափով որ չափեք, այդ չափով էլ Աստված ձեզ պիտի չափի։ Ես ուզում եմ ճիշտ հասկանալ, չեմ ասում, որ մեղքը պիտի հանդուրժեք։ Աստված մեղքը չի հանդուր, բայց մեղավորին հանդուրժում է։ Որ կոմից է լինի այդ մեղավորը։ Մեղավորին հանդուրժում է։ Ուրեմն մենք քրիստոնյաներս մեկս մյուսի համար աղոթով պիտի լինենք, որ փրկվենք, եւ ոչ թե մեկս մյուսին կործանող լինենք մեր ճանապարհի մեր ընթացքի մեջ։ Նույն մեր հայրապետը ինչքան լավ բաներ է արել։ Ես մենակ մի բան եմ ասում։ Այս կան հոգևորականներ, սարգավագներ, իրորոք կրթություն են ստացել եւ այսօր եկել են ձեզ հովություն են անում։ Կարող է իրանք չենք են շինում, հոգևոր բան չեն անում։ Հոգևոր բան են անում։ Մենք ասում ենք շենքերը շինել, ահա, բայց հոգին չի շինել։ Բայց այդ հոգևորականները ինչ է, ինչ են եկել անում։ Իրենք ձեր հոգին չեն շինում։ Բա ում օրոք է եղել։ Այս հայրապետը կգնա մի օր։ Բայց այն ամբողջ ինչ որ ձեռք է բերել հայ առաքելական եկեղեցու համար իր օրոք, ում պիտի մնա։ Մեր եկեղեցուն պիտի մնա։ Մենք պիտի օգտվենք։ Այսօր կրթական հաստատությունները որ կան, որ մենք մտնում ենք այնտեղ, սովորում են մեր զավակները, կիրակնօրյա դպրոցները, կար տարիներ առաջ առաջ դորթարան չուներ եկեղեցին։ Նա չենքի մեջ ինչ-որ մի սենյակում էր առաջ դորթարանը։ Այսօր քանի այդպիսի առաջ դորթարաններ են ստեղծվել նույն այս հայրապետի օրոք։ Քանի համայնքներ են ձևավորվել, քանի քահանաներ են տրվել տարբեր տեղեր, ովքեր որ իրենց հոգևոր ծառայություն են բերում, մկրտում են, քարոզում են եւ այլն։ Բայց այդ եկեղեցու շինելը չի, ի՞նչ է։ Ինչև է, սիրելի հավատավոր քույրեր եւ եղբայրներ, ես միայն մենք նստած մտածում ենք մի երկու առաջ քահանաներով մի տեղ, դե ինչ պիտի անենք։ Միակ երկը կարծում եմ, որ Աստծո առաջ բերելն է, Աստծուն խնդրելն է, որպեսի Տեր Աստված ինքը իր զորությամբ, իր կարողությամբ, որտեղ մարդու հետ գործ ունենք, բոլորն են մեր ընտանիքի անդամներն են, պարզապես սատանան խժդժություն եւ բաժանում է մտցրել մեջտեղը։ Ինքն էլ շատ տարիների փորձ ունի։ Ինքը այնպես նուրբ է այդ ամեն ինչ անում, որ նույնիսկ մենք չզգանք։ Մենում է, որ աղոթքով կարողանանք հաղթահարել այս ճգնաժամը, որ ունենք մեր եկեղեցու մեջ։ Խնդրենք, որ Աստված ինքը իր արքայությունը հաստատի մեր մեջ, ամեն մեկիս մեջ։ Եթե ամեն մեկիս մեջ, տեսեք, ձեզանից շատերը ոմանց ընկերներ են, ովքեր որ այս հարցերը բարձրացնում են, ես էլ ընկեր եմ, բայց այնուամենայնիվ մենք մեր ընկերների համար, մեր եկեղեցու համար աղոթք պիտի անենք։ Եվ հավատում եմ, որ Աստված այդ աղոթքի զորությամբ շատ բան կարող է լուծել։ Աղոթքը պիտի այս ճգնաժամը հաղթահարի։ Ուստի ես հորդորում եմ բոլորիդ այս թեմայով մասնավորապես աղոթել եւ հիմա հայր մերի ժամանակել։ Ամեն մեկը դի սրտե խնդրեք, որ Աստված այս տագնապը մեր եկեղեցու կյանքից դադարեցնի, առանց կորուստների որևէ կողմի, ավելի ճիշտ որևէ կողմում հայտնվածների։
Կներեք, եթե երկար խոսեցի, բայց պետք է խոսեի։ Աստված օգնական լինի մեզ բոլորիս։